Բարեկամներս, Յուդայի զորապետները հեռացել էին Աստծուց, եւ երբ Երեմիան նրանց հետ խոսեց, ժողովուրդը պնդեց, որ Բարուքը, Ներիայի որդին, մարգարեին դավադրել էր իրենց դեմ։ Երեմիա 43:4։ Եւ Կարեի որդի Յոհանանը, եւ բոլոր զորավարները, եւ բոլոր ժողովուրդը չլսեցին Տիրոջ ձայնին, որ Յուդայի երկրում մնային։ Ի՞նչ պատահեց։ Նրանք 70 տարի գերության մեջ ընկան։ Նրանք ստիպված էին թողնել իրենց ընտանիքներին, ունեցվածքը, հողը եւ դառնալ Նաբուգոդոնոսորի ստրուկ։ Եւ ինչու՞։ Որովհետեւ նրանք չհնազանդվեցին Աստծո խոսքին։ Հնազանդվեք նրան։ Աղոթենք։ Հայր, ես հիմա հոգեւոր պայքարի մեջ եմ մտնում այս մարդու համար, ով շեղվել է քո ճանապարհից։ Դու, սատանա, հեռացրու ձեռքերդ այս մարդուց Հիսուսի անունով։ Ամեն։